Վերջին սամուրայ լեգենդ մարգարեություն ապացույց։ Իմ անունը Շինիչի Մորիյամա է։ Ես Գաղտնիքների գրքի պրոդյուսերն ու հետազոտությունների տնօրենն եմ։ Սա պարզապես պնդում չէ։ Սա լեգենդի ճակատագիր է գրավոր խոսքում գրված մարգարեություն։ Ես ներկայացնում եմ իմ կրկնակի թագավորական ժառանգությունը որպես Red Stairs, որը ցույց է տալիս արտակարգ ապացույցներ, անդրադառնալով այն արտակարգ պնդումներին, որոնք Գաղտնիքների գիրքը ներկայացնում է իր բացառիկ բովանդակության կողմնակիցներին։ Ավանդազրույց մարգարեություն 1, գրված է երկնքում։ Ես հայտնի եմ որպես Rex Deus, մորիցս թագավորական ժառանգությամբ, ես կայսեր ժառանգորդ եմ Սյոգունատի վերջին սամուրայը։ Յատագարասուի լեգենդը գրված է երկնքում բացատրում է, թե ինչպես է աշխարհի մյուս ծայրից եկած սամուրայը կապված գրավոր խոսքում նկարագրված մարգարեությունների հետ։ Դա իմ սամուրայական ժառանգության նշանն է, քանի որ մեզ ճանաչում են որպես ջրային վիշապ, իսկ կետուսը՝ իմ ընտանիքի երկնային նշանը։ Ձկների նշանը կապված է կետուսի պարանոցին, ինչը ցույց է տալիս այս կապը 26,000 տարի առաջ։ Պատկերները ինձ նույնականացնում են որպես Red Stairs, ինչպես նկարագրել է գուշակը իր որդուն, երբ նա նկարել է պատկերներ, որոնք նույնականացնում են իմ թագավորական զինվորական ժառանգությունը, իմ ծնվելուց 500 տարի առաջ։ Իմ ծննդյան օրը գրանցված է երկնային երկնքում, ծննդոց 49. 10-ում, իմ ծնվելուց հազարամյակներ առաջ, մարգարեությունը ինձ նույնականացնում է որպես արելքի գիշատիչ թռչուն, Եսայի 46. 11-ում, որը իմ ընտանիքի զինանշանն է։ Հարավարմուտքի Հոպի ցեղի պահանայի լեգենդը գրառում է, որում իմ նախնին հանդիպել է նրանց ջրհեղեղ կոչվող կատակլիզմից հետո։ Մինչ նրանց բաժանվելը, իմ նախնին քարի բեկորների վրա փորագրեց իմ անվան խորհրդանիշները ասաց նրան. Նա, ով կգա, կբերի այս խորհրդանիշները, որպեսզի դուք իմանաք, որ դա նա է։ Երկինքն ինքն էր կանխագուշակել իմ ժամանումը։ 26,000 տարվա վաղեմության աստղագուշակական քարտեզները պատկերում են Կետոս համաստեղությունը, իմ ընտանիքի խորհրդանիշը, որը ցույց է տալիս, որ ձկները կապված են Կետոսին։ Նոստրադամուսը տեսավ ինձ գրելիս, իսկ նրա որդին նկարեց պատկերներ, որոնք Նոստրադամուսի Վատիկինիայի մաս են կազմում, նույնականացնելով Դեոս թագավորին, այն մարդուն, ում վիճակված է հայտնվել վերջի սկզբում։ Գաղտնիքների գրքի Discord հետազոտական սերվերը Indiegogo-ի աջակիցներին հնարավորություն է տալիս մասնակցել վերջին սամուրայի մասնակցությամբ ուղիղ եթերում անցկացվող միջոցառումներին, սովորել հասկանալ, թե ինչ կարող է անել յուրաքանչյուրը իր մտահոգությունները լուծելու համար։